ճիշտ է տպավորությունը, որ բավականին հաշտ եք այն մտքերը, որ դուք գնալու եք ձեզ փոխարինելու այդ Տիգրան Ավինյանը։ Ճիշտ ասած, նորները չեն լսելու քաղաքականի։ Ճիշտ ասած, չգիտեմ ընդհանուր առմամբ, բայց որոշում ունենք, որ քաղաքապետի թեկնածուն պարոն Ավինյանն է լինելու, եւ այդ որոշմամբ շարժվում ենք առաջ, ոչ մի խնդիր չկա, նույնիսկ ես ասում եմ, որ իմ պաշտոնավարման ընթացքում կան ծրագրեր, որոնք որ ես ցանկանում եմ, որպեսզի շարունակեմ, նրանք որպես այդպեսին չկանգնեն, եւ ծրագրերը իրականացնում եմ, կարծում եմ, որ ցանկացած դեպքում էստաֆետան միշտ պետք է փոխանցվի այլ մարմին։ Չեմ կարծում։ Իսկ հաշվված չեք, որ հիմա Տիգրան Ավինյանը բոլոր որոշումները կայացնում եւ ըստ էության, ճիշտ ասած, մի անգամ պատասխանել եմ եւ արդեն նախնական քարոզարշավը իրականացնում, հանդիպում է քաղաքացիների հետ, գնում է տարբեր վարչական շրջաններ, բայց դրա հիմնական գործառույթ իրականացնողը դուք եք։ Ճիշտն ասած, կարծում եմ, որ այդ գործառույթ իրականացնողները ամբողջ քաղաքապետարանն է, դեռ մեր քաղաքապետարանը ծառայություններ է մատուցում քաղաքացիներին որպես այդպիսին, եւ մենք ժամանակին միջև COVID-ը նաեւ ունենք ընդունելության օրեր, շաբաթվա ընթացքում տարբեր քաղաքացիներ մեր վարչության պետերի հետ էին ընդունելություն ունենում, տարբեր COVID-ի շրջանակներում դա որպես այդպիսին դադարեց, այս պայդրությամբ կառուցվածքային փոփոխություն ենք անում եւ պայմաններ ենք բարելավում, որպեսի վերականգնենք, եւ դա միայն փոխքաղաքապետի միայն իմ կամ փոխքաղաքապետերի կամ վարչության պետերի անելիք չէ քաղաքացիների հետ հանդիպել, խնդիրները բարձրաձայնել ու այդ խնդիրներին լուծումներ տալ։ Ինչ վերաբերում է որոշումներ կայացնելուն, ես մի անգամ այդ հարցին պատասխանել եմ, կարծում եմ ես վերջի անգամը կլինի, որ պատասխանում եմ։ Դե դուք ասեք, այդ որ որոշումներն ա, որ որոշումներն ա, որ կապվում են Տիգրան Ավինյանի անվան հետ ինքներմտերիմների նշանակում։ Չէ, որոշ ես ուզում եմ, ես չգիտեմ ինչ կադրային քաղաքականությամբ մենք համատեղ որոշում ենք կայացրել, որպեսի ունենանք այնպիսի կառավարիչներ տեղարում, որպեսի ծրագրերը արդյունավետ լինեն, քանի որ բոլորս է հասկանում ենք, որ նախընտրական բանն է եղել։ Դե հիմա կարծում եմ դրա մասին առաջնություն չկա։ Հա։ Ինչ։ Դե լավ, հիմա մեկը այս խոսակցությունը արդեն 1 տարի է նույն դրամաբանության շրջանակում անդադ այդ հարցադրումները լինում, հիմա ես մի անգամ ասացի ձեր դրամաբանությամբ ոնց է, ինչը զանգում է պարոն Ավինյան, ինձ ասում է, այս որոշումը ցենս պիտի կայացնենք, ասում լավ եղավ, այտենց ստորագրում։ Օկեյ, դե դեմ ասում եմ, չգիտեմ, տարածված լուրեր, հիմա շատ տարածված լուրեր կա, ես չգիտեմ, գալիս ասում ական, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ բոլոր որոշումները կայացում են իմ կողմից, իհարկե տարբեր հարցերի շրջանակներում բոլոր տեղակալների հետ, վարչության պետերի հետ քննարկումներ են լինում, շատ դեպքերում ես եմ ճիշտ ենում, սխալ եմ ելնում կամ չգիտեմ, համատեղ որոշում ենք, ինչ-որ որոշում կայացնենք, շարժում ենք առաջ, կարծում եմ վերջնական արդյունքը պետք է գնահատվի աշխատանքը, որը որ իրականացել, քանի որ այս խոսակցությունները վստահ եմ 1 տարի հետո, 2 տարի հետո ոչ մեկ չի հիշելու, բայց կատարված աշխատանքը որպես այդպեսին քաղաքում դա մնալու է, որը բոլորս ենք գոյալելու։ Ճիշտն ասած, դեռ չեմ որոշել, բայց դեռ չեմ որոշել ինչ եմ անելու այս պայդրությամբ։ Ես ճիշտն ասած ոչ մի բան չեմ բացառում, ընտրություններ կլինի եւ ընտրությունների շրջանակներում արդեն քաղաքացիները ձայնը կտան, ըստ դրա կորոշենք։ Եթե